Առաջարկում են ծանոթանալ օրվա լրացուցիչ գլխավոր թեմաներից, սա էպիկենտրոնի հիմնական հավաքումն է բալի երկրում։ Փոխադարձ մեղադրանքներ խորհրդարանում, անդիմադիր պատգամավորը ստիպված է եղել ներկայացնել իր ազգանվան ստուգաբանությունը։ Կարդացեք Ստամբուլ բառը, որտեղից է գալիս, Ստամբուլը ինչ է, որքանով ունի Թուրքիայի հետ ընդհանրապես կապ, թե չունի։ Հրաժարական չի լինելու, երկնիշ տնտեսական աճ չապահովելու դեպքում պաշտոնը լքելու մասին իր խոստումը էկոնոմիկայի նախարարը կատակ է որակել։ Այն կոնտեքստը, որին դա ասվել է, դա եղել է կատակորած, որովհետև դրան շարունակել է արտահայտություն գոհեք։ Արցախի արտգործնախարարը Ղազախստանյան դեպքերի ու Արցախում նոր պատերազմի հավանականության մասին Դավիթ Բաբայանն ասել է, թե ում հետ գործ կունենա Ադրբեջանը 4-րդ անգամ արկածախնդրության գնալու դեպքում։ Բոլորս հայ ենք, բոլորս դինք ենք։ Ավանդական դարձած կոչերով Ստամբուլի հայերը արդարություն են պահանջում։ Բացառիկ զրույց էպիկենտրոնի տաղավարում հայ խմբագրապետի գործընկերոջ ու մտերիմի հետ։ Յաշարձեն հակլարեն քարմեշիր։ Փարիզ Բաքու դիվանագիտական արճակատումը խորանում է, Ադրբեջանը ներսրտել է Ֆրանսիայի արտգործնախարարության հայտարարությունից։ Հզոր պայթյուն թուրքական նավթատարի վրա, կրակի դեմ պայքարին ներգրավված են մեծ թվով փրկարարներ։ Շրջադարձային բանակցություններին ընդառաջ Էբրահիմ Ռայիսին նախագահի պաշտոնում առաջին անգամ երկորիա այցով Մոսկվա է մեկնել։ Եվ ռուս-ուկրաինական լարվածությունը թույլատրելու եւս մեկ հնարավորություն Ժնևում։ Լավրով-Բլինքեն հանդիպումը կկայանա այս շաբաթ։ Եվ այսպես հայկական կողմը սահմանի լարվածության նվազման ուղված միջոցառումների փաթեթ է փոխանցել Մոսկվային ու Բաքվին։ Առաջարկների հիմքում զորքերի հայելային հետքաշման եւ հավելյալ անվտանգության մեխանիզմների ստեղծման հայեցակարգն է։ Երևանը այժմ սպասում է արձագանքի։ Խորհրդանական հարց-պատասխանի ժամանակ արտգործնախարարը արձագանքել է Մինսկի խմբի համանախագահներին ուղված Ալիևի սպառնալիքներին եւ տեղեկացրել, որ միջնորդները առաջի կայում այցելելու են տարածաշրջան։ Երևանը Հայաստան-Ադրբեջան սահմանագոտում իրավիճակի դեեսկալացիային, անվտանգության եւ կայունության մակարդակի բարձրացման ուղղված մի շարք միջոցառումների փաթեթ է նախապատրաստել եւ փոխանցել ռուսական կողմին։ Մոսկվայի միջնորդությամբ նաեւ Բաքվին։ Հայաստանն այժմ սպասում է արձագանքի։ Դրանք բխում են կառավարության եւ վարչապետի կողմից նախապես եւ մշտապես բարձրաձայնված զորքերի հայելային հետքաշման եւ հավելյալ անվտանգության մեխանիզմների ստեղծման մեր ընդհանուր նախապես հրճակած հայեցակարգից։ Պատգամավորները արտաքին գործերի նախարարին խնդրեցին արձագանքել Ալիևի այն հայտարարությանը, որով Ադրբեջանի նախագահը սպառնում էր ճնշել Մինսկի խմբի համանախագահների Արցախի հարցով զբաղվելու փորձերը։ Ոչ միշտ են հրապարակային հայտարարությունները ամբողջությամբ կամ մասնակիորեն համընկնում փակսենյակներում քննարկված մոտեցումների հետ։ Այս մեկ տարվա ընթացքում մենք տեսել ենք, որ աշխարհը բոլորովին դրա հետ համաձայն չի եւ իրականությունն էլ այդպեսին չի։ Միրզոյանը հայտնեց, որ առաջիկայում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները կայցել են տարածաշրջան։ Ուժեղ ճնշում ադրբեջանական կողմից կանխել այդ այցի տեղի ունենալը եւ մեր համոզմունքն այն է, որ համանախագահները եւ համանախագահ երկրները չպիտի տրվեն ադրբեջանական կողմի ճնշումներին։ Սահմանի զատման եւ գծման հանձնաժողով առայժմ ստեղծված չէ, հստակեցված չեն նաեւ ժամկետները։ Քանի դեռ կոնկրետ մեխանիզմներ չեն ներդրվել, կոնկրետ քայլեր չեն իրականացվել սահմանագոտում կայունության եւ անվտանգության մակարդակի բարձրացման ուղղությամբ մեխանիզմներ, որոնք կօգնեն կանխել հետագա բախումները, մտադրված կամ պատահական երբեմն, այսինքն տեխնիկական պատճառներով դեր ունեցող բախումները սահմանագծին, այդ հանձնաժողովը դժվարություններ կունենա ստեղծվելու եւ աշխատելու հարցում։ Գազիգինը հնարավոր է չփոխվի։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի խոսքով դոգմատիկ չէ, որ Գազպրոմի հայտը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը կընդունի այն ձևով, ինչպես ներկայացվել է։ Ես ավելի շատ հակված եմ վստահ լինել, որ անապավ խավի համար, սակագինը գազը չի փոխվելու։ Եվ այդ հնարավորությունը կա, որովհետև կարծում եմ դուք էլ պատկերացնում եք, որ կալորիականության հաշվարկի նույնիսկ իրարկման պարագայում դա չի վերաբերվելու սպառողների մի զգալի հատված։
Կրկին օրակարգ է գալիս էկոնոմիկայի նախարարի հրաժարականի հարցը։ Անդիմադիրները պնդում են, Քերոբյանի խոստումն ամենևին էլ հումոր չի եղել։ Պարոն Քերոբյանին ես եմ արգել հրաժարական տալ, եւ ես կորոշեմ յուրաքանչյուր նախարար եւ կառավարության անգամ ինչքան կաշխատի եւ ինչքան չի աշխատի։ Խոստումներ տալ եւ չկատարելը կառավարության գործելակերպն է, հայտարարեցին նրանց քաղաքական հակառակորդները։ Հերմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Իսկ խորհրդանական նիստն այսօր անցել է փոխադարձ մեղադրանքների մտնոլորտում։ Անդիմադիր պատգամավորը ստիպված է եղել ներկայացնել իր ազգանվան ստուգաբանությունը եւ հույս հայտնել, որ առաջիկայում կձևավորվի այնպիսի իշխանություն, որում մանկական տրավմաները չեն անդրադառնա անձի ինքնորոշման վրա։ Ուշագրավ իրադարձությունները այսքանով չեն սահմանափակվել, էկոնոմիկայի նախարարը ասել է, որ երկնիշտ տնտեսական աճ չունենալու դեպքում հրաժարական տալու իր խոստումը կատակի է եղել։ Ստամբուլ-Երևան թռիչքները փաստ են։ Անդիմադիր պատգամավորի ակնարկը լիցենզավորման մասին օրենքի փոփոխության նախագծի քննարկման ընթացքում իշխող ուժին դուր չի գալիս։ Շարունակվում է երրորդ օրը ձգվող բանավեճը հայ-թուրքական հարաբերությունների մասին։ Տիկին Ստամբուլյան, Ստամբուլ, լավ է, ոչ մի բան։ Շնորհակալություն այս համար։ Կարդացեք Ստամբուլ բառը, որտեղից է գալիս, Ստամբուլը ինչ է, որքանով ունի Թուրքիայի հետ ընդհանրապես կապ, թե չունի։ Վերջնեք, սենց բան գոյություն չունի։ Երևան Ստամբուլ չվերթը նախաձեռնվել է 2003 թվականին, առաջին չվերթը տեղի է ունեցել հոկտեմբերի 16-ին Ռոբերտ Քոչարյանի նախագահության ժամանակ, երբ մեր դաշնակցական գործընկերները արդեն եղել են իշխանության մեջ։ Պարզվում է, դիմության դժգոհության պատճառը Հայաստան-Թուրքիա թռիչքների վերսկսումը չէ։ Երևան Ստամբուլ գծի վերսկսման մասին ոչ թե Հայաստանի ավիացիոն գործակալության տնորենն է խոսում, Տաթևիկ Ռևազյանը, այլ խոսում է Թուրքիայի խորհրդարանում Թուրքիայի արտաքին գործերի նախարարը, իբրև բարի կամքի դրսևորում։ Տպավորություն է, որ երեկոները Ռոբերտ Քոչարյանի հուշերը կարդում են, իշխանական պատգամավորները երազում Ռոբերտ Քոչարյանն են տեսնում, գալիս են այստեղ Ռոբերտ Քոչարյանն են նշում։ Այսօր երազ տեսել եք, պարոն Թունյան։ Շնորհակալություն։ Ստամբուլ-Երևան թռիչքների թեման Բաբկեն Թունյանը գործազրկության խնդիրներով ընդմիջում, բայց դաթարը երկար չի տևում։ Ամեն անգամ այդ ժամանակային փոքրիկ մի հատվածը, որ տարբերություն է լինում, օրինակ ինչ որ մի բան առաջինը հայտարարում է Թուրքիան, հետո հայտարարում է մեր ԱԳՆ-ն, սա այս մարդկանց համար խնդիր է։ Բայց նույն Գեղամ Մանուկյանի եւ հայ հեղափոխական դաշնակցության համար օրինակ խնդիր չի եղել, որ իրանք 2007 թվականին Ռոբերտ Քոչարյանի հանձնարարությամբ կամ առնվազն գիտությամբ եղել են Հայաստան-Թուրքիա գաղտնի բանակցություններ։ Գորիս կապան նոր այլ ընտրանքային ճանապարհը տեղ-տեղ սկսել է քանդվել, ահազանգում են ընդդիմադիրները։ Ձեր իշխանության ժամանակ կառուցած ճանապարհը, որը դուք կառուցեցիք, որովհետև ճանապարհը զիջեցիք Թուրքիին, այդ ճանապարհը սկսել է արդեն քանդվել։ Այս ճանապարհները խնդրահարույց դեռևս ընդունված չեն եւ կընդունվեն միայն նորոգումից հետո, երբ գոսկոմիսիան դա կընդունի։ Իսկ Գորիս Կապանի Ադրբեջանին անցած հատվածում մի քանի ամիս է գործում են հայկական անցակետերը։ Քանի որ այդտեղ հիմնականում հնարավոր է երթևեկ են որոշակի Իրանի կողմից բեռնատար մեքենաներ, սակայն մեծամասամբ հոսքը արդեն նոր ճանապարհով է ընթանում։ Օրինակ որոշակի գործառույթներ են իրականացնում Մեղրի Մաքսային կետի եւ անցնող բեռնատարների հաշվառման մասով այդ ուղությամբ, իսկ հայկական մեքենաներ, քանի որ չեն հատել ընդհանրապես, այդ մասով գործառույթ չի իրականացվում։ ՊԵԿ-ը տարին փակել է ռեկորդային ցուցանիշներով, վստահեցնում է Ռուստամ Բադասյանը։ Պատկերը նույնը չէ էկոնոմիկայի նախարարության դեպքում։ Երբ է պատրաստվում հրաժարական տալ նախարարը, ընդդիմադիրները Քերոբյանին խոստումն են հիշեցնում, թե պաշտոնից պետք է հեռանար, եթե տարին չփակեր երկնիշտ տնտեսական աճով։ Դա կատակով արած այդ արտահայտությունը, որովհետև որովհետև իհարկե կարող եք ծիծաղել, ասենք դա ձեր իրավունքն է, հա, որովհետև այն կոնտեքստը, որում դա ասվել է, դա եղել է կատակով արած, որովհետև դրան շարունակել է արտահայտություն գոհեք։ Հիմա փաստորեն մենք ձեր բոլոր խոսքերը ստիպված պետք է լինենք ընդունենք կատակով։ Հրաժարական տալ Քերոբյանը չի պատրաստվում, բայց ինքն էլ հարց ունի ինդիմադիր պատգամավորին, արդյոք նույն հետևողականությամբ թակում է տնտեսական սխալ կանխատեսումներ արած միջազգային կազմակերպությունների դռները։ Հերմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։
Արցախում նոր պատերազմի հավանականությունն այս փուլում աննշան են համարում։ Արտգործնախարարի կարծիքով Բաքվում լավ են հասկանում, որ Արցախի վրա հարձակումը ինքնին կնշանակի հարձակում Ռուսաստանի վրա։ Ներկայացնելով այս տարվա արտաքին ոլորտի ռազմավարությունն ու մարտավարությունը, Դավիթ Բաբայանն ասել է, որ վարելու են նախաձեռնողական, սակայն հնարավորինս զուտ քաղաքականություն, քիչ կխոսեն, շատ կգործեն։ Արցախի արտգործնախարարը նոր պատերազմի հավանականությունը փոքր է համարում։ Բաքուն որքան էլ արկածախնդիր լինի, գիտի, որ Արցախում լայնամասշտաբ սադրանքը հարձակում է ուղիղ Ռուսաստանի վրա։ Ոչ ոք չի կարող երաշխավորել նոր պատերազմի հնարավորության իսպառ բացակայությունը, սակայն հիմա այդպիսի հնարավորությունը շատ փոքր է։ Մենք տեսանք Ղազախստանի վերջին իրադարձությունները եւ հապկի արձագանքը, իսկ Հայաստանի վրա հարձակման դեպքում արձագանք կլինի առնվազն ռուսական կողմից, հատկապես եթե միանա Թուրքիան։ Ինչ վերաբերում է Ղարաբաղի վրա հարձակման հնարավորությանը, ապա այստեղ խաղաղությունն ու կայունությունը պահպանում են ռուս խաղաղապահները։ Արցախի վրա հարձակումը ինքնաբերաբար հարձակում կնշանակի ռուս խաղաղապահների եւ Ռուսաստանի վրա։ Դա այլ Սակի պատերազմ կլինի։ Դա չի լինի պատերազմ Ադրբեջանի եւ Արցախի եւ Հայաստանի միջեւ։ Չեմ կարծում, որ Ադրբեջանը դա չի հասկանում։ Արտգործնախարարության առաջնահերթությունները չեն փոխվել։ Հակամարտության կարգավորում, երկկողմ հարաբերությունների ձևավորում եւ Սփյուռքի հետ կապերի ամրապնդում։ Դրան գումարվել է նաեւ մեզ համար նոր մի հատ այսպես առաջադրանք, որի միջալուց ես ըստ իս երևի թե այս պայդրությամբ շատ առանցքային նշանակություն ունի, դա մեր աշխարհակահական սուբյեկտայնության պահպանումն է, որպիսի ցույց տանք աշխարհին, որ Արցախը կա, որ մենք մեր ճակատագրի, այսպես տնորին, մենք ենք տնորինելու մեր ճակատագիրը։ Արցախն իր ճակատագիրը պետք է տնորինի Արցախի Հանրապետության սահմաններում։ Դավիթ Բաբայանն անընդունելի է համարում Հանրապետությունը նախկին ինքնավար մարզի հետ նույնացնելու փորձերը։ Դա բերելու է նրան, որ մենք կասկածի տակ ենք դնելու ԼՂ հրճակումը, Շահումյանի, Գետաշենի միացումը մեզ, առհասարակ նաև այն բոլոր մեր շրջանները, որոնք մոտ 3 տասնամյակ եղել են Արցախի Հանրապետության անկախտելի մասը։ Դավիթ Բաբայանն անդրադարձավ նաև տարածաշրջան Մինսկի խմբի համանախագահների այցելել չայցելելու հարցին։ Օրեր առաջ Ադրբեջանի նախագահը հայտարարել էր, որ միջնորդներն այլևս անելիք չունեն։ Մենք սպասում ենք այցելությանը, իսկ այնպես այլ խողովակներով, տարբեր եղանակներով ունենք կապը եւ տարբեր այսպես հարցերի մասին եւ իրենք են տեղյակ եւ կարողանում ենք մեր տեսակետը հասցնել իրենց։ Արցախի ԱԳՆ-ն հավատարիմ է լինելու քիչ խոսել, շատ գործել սկզբունքին, բարելու են նախաձեռնողական, սակայն հնարավորինս զուսպ քաղաքականություն։ Իզաբելա Հովանեսյան, Էպիկենտրոն, Արցախ։ Ֆրանսիայի ու Ադրբեջանի միջև դիվանագիտական արճակատումը խորանում է։ Ադրբեջանը ներսրտել է Ֆրանսիայի արտգործնախարարի Ալիևին ուղված հայտարարությունից, համարելով այն դիվանագետին ոչ հարիր։ Ըստ Բաքվի, մեկնաբանությունը անպատասխանատու է եւ անընդունելի, հակասում է դիվանագիտական նորմերին։ Ժան-Իվ Լադրիանը անընդունելի էր համարել Ադրբեջանի նախագահի հայտարարությունները Ֆրանսիայի նախագահի թեկնածու Վալերի Պեկրեսի հասցեին։ Շարունակում ենք թողարկումը։ Հայտի քանդակագործները, ճարտարապետները, կոնստրուկտորներն ու մյուս մասնագետները շարունակում են ակտիվորեն հայտեր ուղարկել Հայաստանում Հիսուսի արձանի կառուցման համար։ Մրցույթի արդյունքները կամփոփվեն փետրվարի 2-րդ կեսին։ Մինչև այդ քաղաքացիները ոչ միայն մայրաքաղաքում, այլև մարզերում շարունակում են ողջունել լայնամասշտաբ նախագիծը եւ սպասում են դրա կյանքի կոչմանը։ Հիսուս Քրիստոսի արձանը կառուցելու Գագիկ Ծառուկյանի նոր նախաձեռնությունը մեծ ոգևորություն է առաջացրել նաև Հայաստանի մարզերում։ Առաջինը քրիստոնեությունն ընդունած երկրի քաղաքացիները ողջունում են նախագծի գաղափարն ու հավատում, որ այն կարող է հուսահատությունից դուրս գալու լույսի ճանապարհ ցույց տալ։ Ես ազգությամբ եզդի եմ, բայց կհարգեմ ցանկացած եզդի թե հայ, որ կարողանա Քրիստոսի արձանը կառուցի, մենք ապրում ենք քրիստոնեական պետությունում, կառուցան թո կառուցեն։ Ով կկառուցի Հայաստանում, թող կառուցի։ Որպես առաջի քրիստոնեություն ընդունած երկիր, ինչու ոչ։ Ինչու ոչ։ Շատ ողջունելի է, գովելի է։ Եթե պիտի լինի, ցանկալի կլինի ինչ-որ բարձունքի վրա լինի, որ ասենք մեր եկեղեցի ոնց Աբովյանում ենք բոլոր կողմերից դիտում ենք։ Я думаю, это очень правильное решение, потому что всё-таки наша страна приняла христианство самое первое. Я одобряю. Լավ է, թող լինի քրիստոնյա ենք, շատ ողջունելի է, եւ туризмը կզարգանա։ Չգիտեմ, դրականա կարծիքս, դրական բան անում եմ երկրի համար, ոչ մի բացասական չեմ տեսնում, շատերի կարծիքն էլ ինձ հետաքրքիր չէ։ Թող լինի, եթե Գագիկ Ծառուկյանը նման բանակազմակերպ ավելի բարեկեցիկ կլինի, ավել գեղեցիկ կլինի։ Նախաձեռնությունը շատ ողջունելի է,
Ուսանք որ ժողովուրդը նույնպես ուրախ կլինի։ Աստված տա թող իրականանա։ Մենք որ երկու ձեռքով համաձայնենք, կողմենք։ Կառուցողը ինչ էլ կառուցի, պիտի ուրախ լինենք կառուցելու համար, քանդելու համար պիտի տխրենք։ Կողմը որ տնեն լավ է։ Չունենանք, միանում ենք, չունենանք, առաջի քրիստոնյա ազնենք։ Որ այդ դժվի այդ արցանը, ինձ թվում է տուրիստներ կշատանան։ Թող տնեն։ Եթե որոշել է մարդ, որոշում է կայացրել, ուրեմն պետք է տրվի։ Համենայն դեպս դա մեր Հայաստան աշխարհի համար շատ կարևոր մաս է։ Կարծում եմ այդ արժեքը, արձան արժեք։ Կարևոր չի ով կառուցի, ինչ կանի, դրական, դրական, արձան կառուցելը մշակույթ է, դրական։ Երևի արժե։ Հա, կարելի է, ինչի՞ չէ։ Ինչո՞ւ։ Դե մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, ինչու՞ համար չեղնի, թող եղնի։ Ողջունելի է, որովհետև լավ գործ անում, մեդ մարդ ունի անմը, թող շատեր իրա քեսի չափ անեն։ Բա մենք քրիստոնյա ենք, թող տեղադրեն, շատ լավ կլինի։ Հատես լավ բաներ անեն, ուրախ անանք, ինչ էլ է։ Եթե ցանկանում է թող տեն, ինչ անենք, քրիստոնյա մարդիկ ենք, էլի։ Ինչ լավ գործ է, ինչ մի լավ մարդ, մի լավ բան ուզում անի։ Ինչ պատա, որ թող ունենը, քրիստոսը մեր աստվածն է։ Եթե ինքը ցանկացրա, մենք էլ ենք ցանկանում։ Թող տեն, ինչ պատա, որ շատ լավն է։ Լսել եմ, տեսել եմ, լավ էլ բանանում։ Լավ է քելոք բանամ դածը, ճիշտ էլ անում։ Կողմեմ երկու ձեռքով։ Շատ լավ գործը ուզում անի, ապրինքը, թող աշխարհը առաջինն էլ էլ մեր, այո, ամենաբարձրն էլ։ Համաձայն եմ, վատ կլինի, եթե քրիստոնյա է, պետք է լինի, ունենանք անպայման։ Ումից ենք պակաս մենք, քրիստոնյայից էլ ասենք վատը չկա, մարդ ունի հնարավորություն, թող անի, ինչ եղե։ Ցանկալի է, ընդամենը դա։ Սրբապաշտ մարդ եմ։ Եվ իմ համար մեծ ցանկություն ա, որ ասենք տեսնեմ ես դա։ Այդքի Բրազիլիայում, Պորտուգալիայում, դա կդնեն, կանեն, բայց որպես առաջնահերթ քրիստոնեական ազգի ներկայացուցիչ, քրիստոնեություն ընդունող ազգ, մենք պետք է ռազմենք դրանից։ Չէ, չէ, դրա մասին խոսք չկա։ Զայն, մենք ուզում ենք պոետի կալուցվի։ Շատ լավ, բայց առաջի քրիստոնյա ազգն ենք, պետք է ունենանք նման բաներ։ Մալադեց իրա։ Հա, ես լսել եմ, ճիշտ է, լանում է, որ չէ, մի 100-200 տեղ էլ գործ կբացվի, մարդիկ աշխատես, տեղ էլ ազգում է, ճիշտ է, լանում է, Հայաստանում ես էլ թողնում ազգում։ Եթե ունի ինքը հնարավորություն, թող անի, ով է իրան բանասիր, ես դեմ չեմ։ Լավ բան են մտածում, առաջին քրիստոնյաները մենք ենք էլ, պետք ոնց որ մեր համար պատիպա էլի։ Շատ հիանալի բան են անում, ամենալավ բան է։ Որպես քրիստոնյա համաձայն կլինեմ։ Թող սարքեն, ինչ ա, մեզ ինչ ա խանգարում։ Կկարանանք, ուժներս կպատի, կայցելենք այդ վայրը։ Հես նոր ես վանքից եմ գալի, ինչ ա խանգարում, կգնանք։ Ես մի խոսքով դրական եմ տրամադրված այս հարցին, լսել եմ, նայել եմ տելևիզորով, ես շատ ուրախ եմ։ Լավ կլինի, այո, Հիսուսի արձանը որ լինի։ Պետք է, բայց իհարկե, մեր հույսը հավատը Հիսուս Քրիստոսն ա, ամեն ինչում, ամեն պահին, ամեն գործի մեջ, ինչ քայլ ուզում ես արա, առաջին պետք է ասես առաջ Աստված։ Շատերը հիմա կհամարեն, որ մեր այս պարագային ծանր վիճակներում եւ այլն, բայց ով է ասում, եթե դա չկառուցվի, բանակաշինությունը ավելի հզոր կլինի այս պահին։ Չեմ կարծում, թե հենց բանակին տրամադրվող գումարն է կամ տնտեսության մեկ այլ ճյուղին տրամադրվող գումարն է տրամադրվում արցանին։ Ուստի տեղին է, պետք է, հետաքրքիր է եւ արժե։ Երկրներ կա, երևի մի 100 տարվա է, 200 տարվա է պատմություն չունեն, որ քրիստոնյա են, բայց արդեն իրանց մոտ արցանները կառուցած, թող մեր մոդել կառուցվի, ինչ ա եղել։ Раскошно было бы. Почему бы нет? Гонес, Мартик, Микичура, Мибанов, Раханан. Լուրջը ասում, էտի շատ լավ բան կլինի։ Նախագծի մրցույթի հայտերն ընդունման ակտիվ փուլում են։ Հայաստանի տարբեր բարձրադիր գոտիներում Հիսուսի արձանը տեղադրելու առաջարկներ կան հայտնի քանդակագործների, ճարտարապետների ու այլ մասնագետների կողմից։ Փետրվարի 20-ից հետո կամփոփվեն մրցույթի արդյունքներն ու ինչպես Գագիկ Ծառուկյանն է խոստացել, հաղթողը կարժանանա մեծ պարգևի։ Իզաբելա Հովանիսյան, Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Հայաստանում ու Թուրքիայում այսօր հիշում են ժամանակակից Թուրքիայի խորհրդանիշ դարձած հայտնի մտավորական Հրանտ Դինքին։ 2007-ի այսօրը Ստամբուլում սպանվեց մեր ժամանակների նշանավոր մտավորականը։ Դինքը մահացավ իր ղեկավարած Ակոս համագրատան մուտքի մոտ։ Թուրք պատմաբան Թաներակչյանը նշանավոր հային համեմատում էր Մարտին Լյութեր Քինգի հետ, եւ սապատական չէ, Դինքը Թուրքիայում պայքարում էր կյանքի, խոսքի ազատության, ազգային փոքրամասնությունների իրավունքների համար։
Մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք Դինկի գործընկեր թուրքագետ Տիրան Լոկմագոզյանին։ Բարի երեկո։ Բարո։ Պարոն Լոկմագոզյան, նախ կպատմեք ձեզ բախ վիճակված գործընկերության մտերմության մասին, Հրանտ Դինկեր շփումների մասին։ Կարող ենք ասել, որ այդ շփումների ազդեցությունը ուղղակի կա ձեր հետագա գործնեության վրա։ Հրանտը, երբ որ Ակոստերտը հիմնադրեց, դեռ մի 2 տարի էր անցել, որ ինձ և կնոջս Ծովինա Լոկմագյուզյան հրավիրեց իր թերթում աշխատելու, այսինքն մենք Հայաստանում էինք ապրում իհարկե, և Հայաստանից այնտեղ լուրեր էինք ուղարկում, հետաքրքիր հոդվածներ էինք գրում, և այն հիմնականում հոդվածներ իհարկե, և այդպես սկսեց մեր աշխատանքը Հրանտի հետ և Ակոսի հետ։ Մինչև Հրանտի մահը ես աշխատեցի Ակոսի համար, Ակոսը շաբաթաթերթ էր և ամեն շաբաթ մի գրություն էինք ուղարկում մենք այստեղից։ Հրանտի մահից հետո արդեն խմակրության մեջ շատ բաներ փոխվեցին, շատ մարդիկ հերացան և ես էլ թողեցի հերացա։ Հիմնականում ես փորձում էի Հայաստանի մասին, Հայաստանից ինչ-որ բաներ ներկայացնել այնտեղ, հոդվածներ երբևէ ունեցել եք Հրանտի հետ։ Այո։ Հակասություն ունեցել ենք մի անգամ, բանի խնդրի հետ կապված, Թուրքիան Եվրոպական Միության մեջ ընդունելու հարցի հետ կապված, այո, ինքը 100%-ով գողմ էր դրան, ես այնքան էլ գողմնագիտ չէի, մի անգամ նստեցինք, երկար զրուցեցինք դրա մասին, և վերջում, բայց հետաքրքիր միտք արտահայտեց ինքը, որի մասին ես մինչև այսօր չեմ խոսել, գուցե այսօր հանրության ներկայացնեմ, ասեց, և որովհետև ես ասում էի, որ Հրանտ ասում էի, Եվրոպա մտնող Թուրքիան ավելի կարող է հզորանա և ավելի դժվար լինի մենք մեզ համար, որ ինչ-որ բան իրեն ստիպենք։ Ասում էր, իսկ դու չես կարծում, որ Եվրոպական Միություն մտած Թուրքիան այլևս Թուրքիա չի լինի, կարող է գոյություն չունենա, այսպես ինչպես որ կա, ասեցի, կարող է նաև լինի, սակայն կարող է ճիշտ հակառակը լինի, դրա համար ես վախենում եմ այդ մտքից, բայց ինքը 100%-ով կողմնակից էր։ Այսօր Հայաստանն ու Թուրքիան փորձում են հարաբերություններ կարգավորել և ըստ էության սա Դինկի գլխավոր երազանքներ։ Կարծում եք կհաջողենք հաշվի առնելու, որ Թուրքիան հաճախ ներկայանում է նախապայմաններով և երևի թե Մոսկովյան բանակցությունները առաջին դեպքն է, երբ խոսում են և Հայաստանից և Թուրքիայից, որ բանակցություններ պետք է սկսել առանց նախապայմանների։ Գիտեք, ամեն մի խոսքին պետք չէ հավատալ, հատկապես եթե Թուրքիայի հետ է գալիս այդ խոսքը, և ես չեմ կարծում, որ Թուրքիան, հատկապես նաև Էրդոանը հրաժարվել է այն մտքից, որ մեզ իր նախապայմանները պարտադրի։ Ինչ եղավ, ինչ փոխվեց, որ Էրդոանը հրաժարվի իր նախապայմաններից, որի մասին մինչև այսօր խոսում է։ Ինքը Էրդոանը արտահայտվեց, ասեց, որ դրական ազդակներ կան Հայաստանի կողմից, ինչ են այդ դրական ազդակները։ Այս խնդրի, այս փուլի ամենավատ բանը այն է, որ ամեն ինչ կախնի, ամեն ինչ փակ է, մենք չենք տեսնում, մենք չենք իմանում, թե ինչ է կատարվում փակտերների հետևում, արդյոք ինչ-որ բան ստորագրվեց Հայաստանի կողմից, արդյոք ինչ-որ բան խոստացվեց Հայաստանի կողմից, որովհետև Թուրքիան կամ հատկապես Էրդոանը, այն մարդը չէ Էրդոանը, որ իր խոսքից հետ քայլ անի, և ընդհակառակը ինքը ասեց, որ մենք կարող ենք նաև սահմանները բացենք, և դրա համար միշտ 3 նախապայման ուներ, և հետո ավելացրեց, որ սակայն մի պայման էլ ունենք, այսինքն ոչ թե պայմանները պակասեցին, այլ պայմանները ավելացան, մեղրի մասին խոսեց դրանից հետո։ Եվ այդ պատճառով ես վախենում եմ, որ ինչ-որ բաներ կան այստեղ թաքնված, որի մասին մենք տեղյակ չենք։ Սակայն այնպես է երևում, որ մենք Թուրքիայի նախապայմանները, որը նախապայման էր մինչև այսօր, կարող է ընդունենք, շատ հավանական է, որ մենք ընդունենք, և կարող է նաև դրանք այլևս, ոչ այլևս նախապայման, այլ որպես ինչ-որ պայմանագրի կետ, արդեն գրված են ինչ-որ պայմանագրի մեջ և ստորագրելու պատրաստ են կամ արդեն ստորագրված են։ Եվ սա իմիջայլոց 30 տարվա մեջ առաջի անգամն է, որ Թուրքիան ընդունում է Հայաստանի դիվանագիտական հարաբերություններ ստեղծել և ստեղծում է արդեն, որովհետև սա, այսինքն այս բանագնացները արդեն դիվանագետներ պետք է լինեն, սա դիվանագիտական հարաբերության գուցե ամենացածր լևելն է։
Հիմա առաջարկում տեսանյութից, հետո կշարունակենք զրույցը։ Թուրքիացի եմ եւ հայ եմ։ Սարգիս եւ Գյուլվար Տինքերի որդին ոչ միայն հայ էր, այլև նշանավոր հայ, հանճարեղ մտավորական։ Կոնե ամեն օր 5 անգամ գլսեմ մզգիտին ծայնը եւ այն ադեն գիշեմ, որ ես տարբեր եմ եւ քրիստոնյա եմ, հայ եմ։ Ձերքն անցյալի զարգերակին ապագային էր նայում, իր անվախ ելույթներով ու հոդվածներով Թուրքիայում տարիներ շարունակ պայքարելով հանուն հայկական շահի։ Ինչու ապագայի մասին շատ չեն խոսի, որովհետև մենք բավական անցյալի շղթայված ենք, ադեր համար չենք լինել խոսի։ Նրա հիմնածակոս եջերում հայկական հարցներ, հայերի խնդիրները, հայոց ցեղասպանության ճանաչումը, հույս ուներ իր գործով պետք է նպաստեր հայ-թուրքական երկխոսությանը։ Եթե Թուրքիա բաթկերը սխալ գարտան, սխալ գվարվի։ Ճիշտ է։ Այս օրերին, երբ Հայաստանն ու Թուրքիան հետևողականորեն փորձում են հարաբերություններ կարգավորել, անչափելի մեծ է դինքի խոսքի կարիքը։ Ինչ կասեր նա այսօր, որ տարիներով պայքարում էր այդ հարաբերությունները 1915 մետրանոց ջրափոսից դուրս բերելու համար։ Հրանտ Աշիշտ որ գմերժեր բարդատրանքները, նախապայման բարդատրերը գմերժեր Հրանտ, բայց միշտ հույսն էր, որ հարեացակամությունը գրնա հաղթահարեն։ Ակոսը Թուրքիայում հայ համայնքի ձայններ, հայաճանաչության հյուրատեսակ հարթակ։ Դինքի ընկերները վստահեցնում են, այսօր էլ նրա գաղափարներն ու որթեգրած սկզբունքներն են գերիշխող։ Ռադիկա ավանդ մնե մեզ թողված, այսօր Ագոսի հրադարագողները Թարցիալ Հրանտի ընկերներն են։ Նրան սպառնում էին, ահաբեկում, քրեական գործեր կարում, ոստիկանական բաժանմունքներ կանչում, բանտարկում, ինքն իրեն աղավնու հետ էր համեմատում, միայն թե թռչել չէր ուզում։ Ակոսի Բաքում 17-ամյա թուրքի կրակոցն ընդհատեց մեծ մտավորականի կյանքը, բայց ոչ թռիչքը։ Հիսուն յոթամյա դինքի մահվանից հետո շատերը Թուրքիայում, Հայաստանում, ամբողջ աշխարհում դարձան Հրանտ Հինգ ու արդարության ձայնը բարձրացրին։ Յաշացին հակլարը քարմեշի։ Մամ մեծա բիր իշտիդարնը ուրաջավս։ Բոլորը գիտեին, որ Հրանտը սպանվեցավ բարձրաբես հայ մղլան համար։ Ավելին համարձակ խոսելու քաչություն ունեցող հայմը ընդլանում համար եւ մարդոց խղճի մեջ անընդունելի էր այդ քաչության այսպիսի բադիժիմը ենթարկվիլը։ Խաղաղություն քարոզող գործչից հետո Թուրքիայի հայ համայնքն այսօր ոգևորված է առանց նախապայմանների հայ-թուրքական երկխոսությամբ։ Գլխավոր փաղաթրիչը պետք է ընդլա բարեացակամությունը եւ փոխական ճապար իրար հասկանալու դրամատուրգությունը, այլ ոչ թե բարդատրված նախապայմաններ։ Նրա երազանքը մտքի, խոսքի, ազատության հաղթանակն էր, դժողքը դրախտի վերածել էր ցանկանում, հենց սրա համար զոհաբերեց ամենաթանկը, որ ուներ։ Նրանց մարդու իրավունքներու պաշտպան մներ նաև, և որպես մարդու իրավունքներու պաշտպան իր նախապատվության մեջ էր հայ ժողովրդին ենթարկված պատմական անարդարության հետ հաշիվ դեսնել։ Դինքի սպանությունից 15 տարի է անցել, իրական պատվիրատուներն այսօր էլ բացահայտված չեն։ Նրա ընտանիքը պատվիրատուների հայտնաբերման գործով դատավարություն է պահանջում, նոր զարգացումներ առայժմ չկան։ Հունվարի 19-ին արդեն ավանդաբար Ստամբուլի հայերը արդարության պահանջով հավաքվում են Ակոսի խմբագրության մոտ, հարգում դինքի հիշատակն ու աշխարհին հիշեցնում, բոլորը Դինքեն։ Benim nedir mesela sizlerden ayrıcalığım? Polis olamıyorum. İnanın çok iyi bir mesela cinayet masası polisi olabilirdim ben. Çocukluğumda arzu ederdim. Ama yok bu imkanım benim. Ermine Garibyan, Epikentron. Հիշեցնեմ, Epikentron-ի տաղավարում զրուցում ենք թուրքագետ Տիրան Լոկմագոզյանի հետ։ Դինքի սպանությունը մեծ հաշվով ստվեր ձգեց ժողովրդավար ներկայացող Թուրքիայի վարկանիշի վրա։ Դատավարության ընթացքը պարբերաբար Շանկարան փոխելով շարունակում է պատկերավոր ասած թոս փչել աշխարհի աչքերին։ Ինչ եք կարծում, ինչու մինչև հիմա ճաղերի հետևում չեն այս սպանության իրական հեղինակները եւ պատվիրատուները։
Դե ուրեմն մի հատ նայեք դե ովքեր կարող են պատվիրատուները լինել։ Մարտասպանը շատ շուտ ձերբակալվեց, ի միջի այլոց հայրը իրեն ճանաչեց նկարից հերոստատեսությունով եւ ոստիկանության դուր տվեց եւ ճանապարհին իրեն բռնեցին արդեն։ Չնայած որ շատ հետաքրքիր էր, որ Մարտասպանը գրում էր սպիտակ բրդյա գլխարկ, այսինքն ինքը շատ ագնարու էր այդ դրանով։ Գուցե նաեւ ցանկություն կար, որ ինքը պիտի ձերբակալվի եւ դրանով ավելի մեծացվի այդ գործը, մեծացնեն այդ գործը։ Այդպես էլ եղավ, առաջի ձերբակալման ժամանակ արդեն, երբ որ բռնել էին ոստիկանները իրեն, տարել էին ոստիկանատուն, ոստիկանատանը ոստիկանները իր հետ թուրքական դրոշի առջև նկարվում էին եւ այդ նկարը մինչեւ այսօր էլ կա, ինտերնետում կարելի է տեսնել։ Դա այնպիսի բան էր, որ այդ տեղեն հերոսացավ։ Այսինքն նման տեղեր, նման պատանիներ, ինքը դեռ 18 տարեկաններ չէր բոլորած, նման պատանիներ միլիոններով կան Թուրքիայում, կարելի միլիոններով հաշվել, եւ մի աղքատ ընտանիքում անգործ, անբան եւ այլն, այսօր հերոս է դարձած, Թուրքիայի ազգայնականների հերոսն է եւ շատ լավ Բերթուն շատ լավ կյանք ունի արդեն, վերջի դատավարություններին այնպես էր գալիս, որ շատ թանկ կոստյումով, շատ թանկ արևիակնոցով, անգամ ամուսնացրին իրեն մի շատ սիրուն աղջկա հետ դեռ Բերթում նստած վիճակում։ Այսինքն իր աբական ապահովված է, դրանով իր աբական ապահովեց։ Այդպիսի օրինակներ մենք ունենք Թուրքիո Հանրապետության պատմության մեջ։ Հիմա տեսնենք, թե գլխավորապես ովքեր էին ձերբակալվածները։ Մանր մունոր ինչ-որ մարդկանց, որ մի կողմ թողնենք, գլխավորապես 3 հոգի էին սկսվում ձերբակալվել, մեկը մարդասպանը, այդ տղան, երկրորդը, ով իրեն այդ զենքը տվել էր, ատրճանակը տվել էր եւ դրդել էր այդ բանին, եւ երրորդը, որ այդ ամեն ինչը կազմակերպել էր, եւ բարձվեց, որ այդ երրորդ անձը իրականում ժանդարմարիա է, այսինքն ոստիկանության բանն էր, գործակալ էր ինքը, եւ ինչ եղավ այդ երրորդ անձին, որ ոստիկանության բանն էր, գործակալն էր, նա շատ շուտ ազատ արձակվեց։ Եվ եթե գնանք Մարտասպան, մի երեխա, որ փողոցից վերծրած է, երկրորդը մի սրիկա էր, որ միշտ այսպիսի գործերով էր զբաղված, երրորդը արդեն լուրջ մարդ էր, ոստիկանության ժանդարմերիայի գործակալը, եւ ազատ արձակվել, այդեն ցույց տվեց, որ ինքը կարևոր մարդ է, եւ երրորդ քայլով մենք արդեն հասանք պետությանը, չէ՞, ոստիկանություն, ժանդարմերիա, պետություն։ Այսա ցա արդեն ցույց տվեց, թե ով կա այդ ամեն ինչի հետևում, եւ ես առաջի օրվա ինձ համար եմ, որ այս 3 ձերբակալությունները կատարվեցին, ես ասել էի եւ նաեւ գրել էի հոդվածի մեջ, որ սա չի բացահայտվելու, ինչի՞ պիտի բացահայտվի, եթե երրորդ քայլով մենք արդեն ասում ենք պետությանը, դրանից հետո ուր ենք գնալու։ Իհարկե անուններ հնչեցին նաեւ ոստիկանապետ դեր, Ստամբուլի, Տրաբզոնի եւ այլն եւ այլն, սակայն այդ բաները շուտ վերացվեցին, կոչվեցին այդ ամեն ինչը, որովհետեւ Բոզյան հիմա ինչ վիճակում է, ինչ փուլում է դատավարությունը։ Շատ բարձ ասեմ, այդ նույնպես շարունակվում է, արդեն 117-րդ արդեն դատավարությունը եղավ, 15 տարի անցավ, տեսնում եք, եւ ոչ մի բան, դա ինձ ձգձգում են, ձգձգում են, կարող եմ ասել, 15 տարի էլ ձգձգեն, ինչպես դուք ասեցիք, թոզ են փչում աշխարի աչքին, այստեղ նաեւ իհարկե քաղաքական խնդիրներ էլ կա, քանի որ այս բանի հետևում կանգնած էր ոչ թե կառավարությունը, այսինքն Էրդողանը կար այն ժամանակ, այլ պետությունը, այսինքն խորքային պետությունը, եւ գլխավոր հարցը ինչ կասեր դինքը, եթե ոչ լիներ այսօր, այս խնդրի հետ կապված, թե հայ-թուրքական հարաբերությունները, հրանտը միշտ էլ գոհ եղել հայ-թուրքական հարաբերությունները, ինչ պայմաններով էլ ուզում է լինի, անկամ եթե Հայաստանը թույլ վիճակում լինի կամ մի քիչ ավելի կարողանա իր խոսքը առաջ տանի, ամեն դեպքում սահմանի բացումը իր համար մի տեսակ կյանքի նպատակ է։ Շնորհակալություն։ Տավարում զրուցում էինք թուրքագետ Հրանտ Դինքի գործընկեր եւ մտերիմ Տիրան Լոկմագոզյանի հետ։
Շարունակում ենք թողարկումը։ Տեղի ունեցել Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի, զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանի եւ մյուսների մասնակցությամբ անորակ հրթիռների գործով դատավարությունը։ Նիստը նախագահել է դատավոր Մանվել Շահվերդյանը։ Գործի քննությունը դեռ փակ էր։ Պաշտպանական կողմի ներկայացուցիչները պահանջել են, որ որպեսզի քննությունը անցկացվի դեռ բաց, սակայն դատարանը չի փոխել իր որոշումը։ Պաշտպանները համոզված են, որ այս գործում այլևս պետական գաղտնիքներ չեն մնացել։ Ամբողջ հասարակական կարծիքը ձևավորել են հատուկ այն տեսքով, որ իբրև հրթիռները անորակ են եւ պիտանի չեն կրակելու համար։ Սա մի երևույթ ներկայացրեցի եւ մեր նպատակը որն էր, դատանինս բոլորով պաշտպանական կողմը պայքարում էր դրա համար, որպեսզի դռնբաց դատականներ լինի եւ որպեսզի բոլորը տեսնեն, թե ինչ է իրականում տեղի ունեցել, ինչ փաստեր կան եւ արդյոք այն ինչ որ ներկայացվում է նախաքննության փուլում, դա իրականության համապատասխանում է, թե ոչ։ Եվ վերջո ցավոք սրտի դատանը մնաց իր դիրքորոշմանը, որ դրամփակ դատականի ստանս կասնելու, նույնիսկ միջնորդեցինք, որ կարող է մասնակի օրենքը թույլ տալիս մասնակի դրամփակ, այսինքն խնդրում ենք մեջ բերել կոնկրետ այն տվյալները, որոնք որ գաղտնիք են, եւ այդ գաղտնիքը միայն գաղտնիք դինելով հանդերձ չի նշանակում դրամփակ, այսինքն պետք է սպառնա պետական անվտանգությանը։ Նոր հրաժարական պաշտոնը լքելու մասին է հայտարարել Հաշվեքննիչ պալատի ղեկավարը։ Աբովյան ումշահագործման է հանձնվել առաջին վերանորոգված վերելակը, առաջին փորձարկումը համայնքի ղեկավարից։ Եվ Կարեն Խաչանովը դուրս է եկել Ավստրալիայի բաց առաջնության հաջորդ փուլ։ Մրցակիցը Ռաֆայել Նադալն է։ Հաշվեքննիչ պալատի նախագահ Լևոն Յոլյանը հրաժարականի դիմում ներկայացրել։ Հրաժեշտի խոսքում Յոլյանը նշել է, որ լիազորությունները դադարեցնում է անձնական նկատառումով։ Նա պաշտոնը ստանձնել էր 2018-ի ապրիլի 9-ին։ Աբովյան բազմաբնակավայր համայնքում փորձնական ծրագրով համայնքապետարանը շահագործման է հանձնել առաջին նորոգված վերելակը։ Այն առաջինը փորձարկել է համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանը։ Աբովյան խոշորացված համայնքում վերելակների վերանորոգման գործընթացի մեկնարկը տրված է։ Համայնքի բնակիչներն այսու հետ կօգտվեն նորացված տեխնիկապես անթերի վիճակում գտնվող վերելակներից։ Նախաձեռնությունը համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանինն է։ Դեռ նախընտրական քարոշչության շրջանում քաղաքացիների հետ հանդիպման ժամանակ տեխնացուն նշել էր. «Լուծվելիք խնդիրների շարքում առաջնային եմ համարում շենքերի վերելակների վերանորոգման հարցը»։ Հունվարի 19-ին փորձնական ծրագրով համայնքապետարանը Աբովյան քաղաքում վերանորոգված առաջին վերելակը շահագործման հանձնեց համայնքապետ Էդուարդ Բաբայանի կողմից փորձարկելուց հետո միայն։ Դրական գնահատելով կատարված աշխատանքը Աբովյան խոշորացված համայնքի ղեկավարը տեղում տվեց հանձնարարական շարունակել շենքերի վերելակների վերանորոգման աշխատանքները։ Համայնքապետարանից տեղեկացնում են, Աբովյան քաղաքի բոլոր շենքերի վերելակները ընդգրկված են վերանորոգման ծրագրում։ Եվս երկու լուր Հայաստանում 5285 տեստավորումից հաստատվել է վարակի 563 նոր դեպք, առողջացել 38, մահացել 3 մարդ, մահերի ընդհանուր թիվը 8025 է, հաստատվել է հիվանդության 348708 դեպք, առողջացել է 333754-ը, ուժում է 5412 պացիենտ, կատարվել է 2,654,537 տեստավորում։ Եվ Հայաստանի տարածքում կան փակ եւ դժվարանցանելի ճանապարհներ։ Փակ է Արագածոտի մարզի Ամբերտ ամրոցից դեպի Քարիլի շտանող ավտոճանապարհը, Վարդենյաց Լեռնանց դժվարանցանելի է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար, կցորտիչով բեռնատարների համար անհրաժեշտ է կիրառել անվաշխտաներ։ Սյունիքի, Արագածոտնի եւ Շիրակի մարզերի ավտոճանապարհներին տեղ-տեղ մերկասառույց է։ Ստեփան Սմինդա Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Հունվարի 19-ից 20 շրջաններից գալի մասում սպասում է ձյուն եւ մառախուղ լեռնային շրջաններում բուք։ 21-ից 23-ը տեղումներ չեն լինի։ Ջերմաստիճանը 19-ի գիշեր կբարձրանա 10-ից 12 աստիճան, 21-ի գիշերը նույնքան կնվազի։ Այսքանը լուրերի հաջորդ թողարկումը երեկոյան 9:00-ին։ Կամիք